Ըստ էության, համավարակը, ինչպես եւ տնտեսության մյուս ոլորտներում, անշարժ գույքի շուկայում եւս թողեց իր բացասական ազդեցությունը, բայց սա պայմանավորված չէ միայն համավարակով, այլ նաեւ պայմանավորված է նաեւ կադաստրի կոմիտեի սպասարկման գրասենյակների որոշ ժամանակ փակվելու եւ որոշ ժամանակ ոչ անկանոն ձևով աշխատելու հետևանքով եւ ըստ էության անշարժ գույքի շուկան այն ժամանակահատվածում, երբ որ կադաստրի կոմիտեի գրասենյակները փակ էին, մենք շարունակում ենք ապահովել աշխատանքը առցանց հարթակների միջոցով, սակայն առցանց հարթակների միջոցով չենք ստանում դիմումների այն ծավալը եւ չեն կարող իրական պատկերի մասին խոսել եւ վերջին ամիսներին, երբ որ բացվեցին արդեն մեր սպասարկման գրասենյակները եւ սկսեցին աշխատել կանոնավոր կերպով, արդեն իրականում թվերը մեզ համար պարզ դարձան եւ ըստ էության 2020 թվականի օգոստոս ամսին գրանցվել են 16491 գործարքներ եւ հուլիս ամսվա համեմատ գործարքների թիվը նույն 2020 թվականի հուլիս ամսվա համեմատ գործարքների թիվը աճել է 1.5%-ով, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածի համար աճել է 6.3%-ով։ Այսինքն ըստ էության մենք դիտարկում ենք անկախ կորոնավիրուսի իրավիճակից, մենք դիտարկում ենք շուկայում, անշարժ գույքի շուկայում միտումների աճ այս պահին։ Իսկ ներկա սահմանափակումներից հետո ինչ միտում ենք նկատում, ըստ էության առու վաճառքների գործարքները եւս ունեն կայուն աճ, հանրապետության օգոստոս ամսին գրանցվել է 4904 առու վաճառքի գործարք, որից Երևանում արձանագրվել է 1323 գործարք եւ այստեղ մի հետաքրքիր տենդենց կա, որ մարզերում, մարզային բնակավայրերում եւ քաղաքներում նկատում են գործարքների անհամեմատ աճ եւ գյուղական համայնքներում օրինակ 39% գործարքների աճ են գրանցել եւ մարզերի քաղաքներում մոտավորապես 7% գործարքների աճ է գրանցվել։ Իսկ Երևան քաղաքում հակառակ տենդենսն է, գործարքների քանակի նվազում է տեղի ունեցել որոշակի չափով։ Իսկ գների հետ կապված ցանկացումներ նկատում են, կարծես նշվում է, որ կառուցապատողից ձեռք բերվող բնակարանների շենք շինությունների գները ոչ միայն չեն նվազել, այլև շարունակում են բարձրանալ։ Տեսեք, ուրեմն կառուցապատողներից շենք շինությունների ձեռք բերելու անշարժ գույքի ձեռք բերելու գների աճ հիմնականում գրանցվել է 2018-19 թվականների ընթացքում եւ այն ժամանակ էր, որ կտրուկ փոփոխություն եղավ այդ անշարժ գույքի 1 քառակուսիմետրի արժեքի հաշվարկով, իսկ ներկա պահին մենք չենք դիտարկում ոչ գների աճ, ոչ գների նվազում, ինքը քիչ թե շատ կանոնակարգված կայուն վիճակում է գտնվում եւ շուկայում գների անկում այսպես ասված տեղի է ունեցել, բայց չնչին ինչ-որ տոկոսների չափով, օրինակ անցած ամսվա համեմատ, եթե համեմատականները անցկացնենք 20 թվականի հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին մոտավորապես 1-1.1%-ի չափով գների անկում է տեղի ունեցել անշարժ գույքի։ Դա հենց պայմանավորված եղել, որ այդ փուլում արգ ու վաճառքը քիչ է եղել դրա համար, այսինքն շարժ չկար ըստ էության։ Ինչպես ես նշեցի, Երևան քաղաքում դիտարկվել են գործարքների քանակի նվազեցում եւ այդ գործարքների քանակի նվազեցման հետեւանքով տեղի ունեցել մոտավորապես այս 1-1.1%-ի գնահատումը, բայց իրականում վերջնական ամփոփ հաշվետվությունը տարվա կտրվածքով արդեն ցույց կտա իրական պատկերը։ Նշեցիք, որ համասահմանափակումներից հետո արդեն դրական դինամիկա կա, տեսնում եք շարժ շուկայում, ինչպիսի կանխատեսումներ ունենք միջև տարեվերջ, եթե այս տեմպով շարունակվի համավարակ ու պայմանավորված իրավիճակը չվատթարանա, ի՞նչ կանխատեսումներ ունենք տարեվերջի համար։ Խնդիրը ինչումն է կայանում, ուրեմն նման դիմումների քանակ կադաստրի կոմիտեն երբևէ չեն ընդունել եւ անցած ամիսների ընթացքում միջին հաշվարկով մենք ունեցել ենք մոտ 2900-3000 միջակայքում օրեկան կտրվածքով դիմումներ, սա ցանկանում նշել, որ շատ լուրջ ծավալ է եւ այս 2900-3000 դիմումները սրանք ցույց են տալիս, որ շուկայում անկախ ամեն ինչից կա աշխուժություն եւ քաղաքացիները որոշակի գործողություններ անշարժ գույքի հետ իրականացնում են եւ եթե համավարակը նոր թափ չառնի, այսպես ասված, երկրորդ փուլի մեջ չհայտնվենք, սա նշանակում է, որ անշարժ գույքի շուկան գնալով ել ավելի է կայունանալու եւ ել ավելի լավ ցուցանիշներ են գրանցելու այնտեղ արդեն։